Սկսելու եմ բոլորի, ինչ շատ սիրելի հայուհիներ, ինչպես եք, ամառը ինչ կարելի է համտեսել, եթե ոչ կիտրոնով տորտ, պալմ, սարը, համեղ, թեթև, սկսենք պատրաստել միասին, եթե իհարկե ձեզ հետաքրքրում է, ուզում եք պատրաստել իմ հետ, բաղադրատոմսը շատ հեշտ պարզ, 5 ձու ենք օգտագործելու, 150 գրամ շաքարավազ ենք օգտագործելու, այդ ամենը իրար հետ կխառնենք ու առաջ կանցնենք, ալյուրը 160 գրամ է, վանիլին ենք օգտագործելու, կիտրոն ենք օգտագործելու և մեկ թեյի գդալ, խրեցուցիչ կամ սոդա, սոդա խորուրդ չեմ տալիս, ավելի լավ է խրեցուցիչով պատրաստենք, հիմա շաքարավազը խառնում ենք ձվին, տեսեք, 5 հատ ձու է և 150 գրամ շաքարավազ, շաքարավազը կարող եք մի քիչ շատանել, եթե դուք սիրում եք, բայց ես բոլոր բաղադրատոմսերում շաքարավազի չափը միշտ քչացնում եմ, սկսենք արել. Եվ որ ձուն լավ հարվում է այսպես գեղեցիկ սպիտակ փրփրուն զանգված է առաջանում, նշանակում է բավական է. Սիրելներս, մեկ կիտրոնի կեղեր ենք քերիչով անցկացնում, սա շատ համեր համ ու հոտ է տալու մեր բիսկույտին, որով հետև յուրահատուկ թարմություն է լինելու, իսկ հյութը օգտագործելու ենք կրեմի մեջ, այնպես ենք անում սպիտակ մասը քերիչով անցկացնել, որպեսի դառնա համ չգա։ Մի թեթև էսպես կխառնենք ու ավելացնում ենք ալյուրը, սոդան և վանիլինը, սիրելներս, վանիլինը կարող ենք հենց անմիջապես էլ ավելացնել, որովհետև շաքարային վանիլին է, ալյուրի մեջ կավելացնենք սոդան կամ խրեցուցիչը և մաղի միջոցով անցենք ասնելու, ջեռոցը նախապես միացրեք, խմորը պատրաստելուց առաջ, նախապես միացրեք, որպիսի լավ ստացվի, շատ կարևոր է դա, ջեռոցը պետք է լինի 180 աստիճան կամ 170 աստիճան, եթե օդափոխիչով եք թխելու 170 աստիճան, եթե առանց օդափոխիչի 180 աստիճան, շատ արագ պատրաստվող բիսկիվիտ է։ Հիմա զգուշությամբ ալյուրը կխառնենք, ջերոցի տապացիս չապը 30-40 սանտիմետր է, մի հատ ենք թխելու, հետո երկու մասի կբաժանենք։ Այս գործողությունը արագ ենք անում, որովհետև այն խմորները, որոնք միայն ձու ենք հարում, ուրիշ բաղադրիչներ չկա, պետք է շատ արագ աշխատենք։ Այ խորուրդ եմ տալիս, կիտրոնը լավ որակով կիտրոն վերցեք, որ իմանաք ինչպես է բուրում, անուշ հոտ ունի, արդեն խմորը լավ բուրմունք է հաղորդում, վերջ տարածում ենք, ուղարկում ենք, ջերոց մոտավորապես 15-20 րոպեյում թխվելու է, շատ արագ է պատրաստվում։ Սելներս, ուղարկում ենք ջերոց, ուշադիր ենք լինում, որպեսզի շատ չկարմրի։ Սիրելներս, բիսկվիտը պատրաստ է, թողնում ենք հովանա, այդ ընթացքում կպատրաստենք կրեմը։ Մի քիչ հովանալուց հետո արդեն կարող ենք թուղթը համել, ուշությամբ ենք աշխատում, որակով թուղթ օգտագործեք, հարցերը շատ են լինում, ինչպես անել, որ յուղաթուղթը չկպնի, նշանակում է ձեր յուղաթուղթը յուղաթուղթ չէ, շատեր ինձ հարցնում են, բայց չեք ձեթելու, կարակ չեք կսելու, ոչ հարգելիներս, յուղաթուղթը հենց կոչվում է յուղաթուղթ, այսինքն ինքը կարիք չունի, եթե որակով չի կցեք, որպիսի ձեր բիսկիվիտը, տեսեք ինչ ծակոտք են գեղեցիկ բիսկիվիտ ենք ստացել, որպիսի համեղ ստացվի ու ամենակարևորը չկպնի։ Սիրելներս, պատրաստում ենք կրեմը, մինչ բիսկիվիտը կհովանա, շատ արագ է հովանում, բարակ հանգիստ իր համար կհովանա, օգտագործելու ենք սելուցք 200 գրամ, 250 գրամ սելուցքային պանիր, 3 ճաշի գդա ստացվեց իմ մոտ կիտրոնը քամեցի, կիտրոնի հյութը և քաղցրացնելու համար 2 ճաշի գդալ խտացած կաթենք օգտագործելու։ Ես անմիջապես սելուցքին կավելացնեմ սելուցքային պանիրը, որովհետև արդեն փորձը ունեմ, գիտեմ լավ է ստացվելու, բայց դուք կարող եք
մի քիչ հարել սերուցքը, նոր ավելացնել սերուցքային բաները։ Սերուցքը քաղցրացնելու համար կարող եք օգտագործել նաև շաքարի փոշի, կրկին 2 ճաշի գդալ։ Իհարկե կախված է, եթե ձեր սերուցքը քաղցրի, քաղցր չի, մոտ քաղցր չի, այնպես որ ես կօգտագործեմ մի քիչ ավելի շատ։ Սկսում ենք հարել։ Սերուցքը մի քիչ հարելուց, արդեն որ տեսնում ենք բնդանում է, ավելացնում ենք կիտրոնի հյութը և խտացրած կաթը։ Եթե ջրիկանա չվախենաք, մի քիչ հարեք, բայց եթե կասկածեք, կարող է կիտրոնի հյութը մի քիչ-քիչ ավելացնել։ Ու կրկին հարում ենք։ Շորումուրան է, արդեն հարվել է, որպեսի կրեմը չկտրվի, արդեն իմ կարծիքով բավական է, հիշեցնեմ, որ բոլոր բաղադրիչները պետք է լինեն սառը, շատ կարևոր է, նա մանավանդ այս շոգ եղանակներին։ Վերջ, տեսեք ինչ ձիկ կրեմ է ստացվել։ Հիմա բիսկվիտը ես արդեն երկու մասի եմ բաժանել, կարող ենք հավաքել տորթը։ Դնում ենք մի շերտը, կրեմը հավասար բաժանում ենք երկու մասի, ավելորդ զարդարանքներ չենք անելու, ամենապարզ, ամենահեշտ կիտրոնով տորթն է, ամենօրյա, գեղեցիկ, այդ տեսնեք, ընտիր բան է ստացվում, ես աչքաչափով բաժանեցի, քսում ենք կրեմը, դնում ենք հաջորդ շերտը, նորից կսում ենք կրեմը ու փոքրիկ լիմոնի կեղևով, կիտրոնի լիմոնի կեղևով զարդարում ենք։ Հետաքրքիր համունի այս կրեմը, մի տեսակ թթու համունի, որ շատ եմ սիրում։ Ես հակառակ կողմով եմ դնում, բոլորը գիտեք երկրորդ շերտը, որ ավելի գեղեցիկ ու հավասար ստացվի։ Ու նորից այսպես կրեմ ենք կսում ու անցնում առաջ։ Դե զարդարելու համար արդեն նշեցի, կրկին կեղևով ենք այսպես զարդարելու։ Թողնում ենք սառնարանում մոտավորապես 2 ժամ, որպիսի համերը իրար խառնվեն։ Սենյակային ջերմաստիճանում ամառը խորուրջ չեմ տալիս, եթե ձմեռը պատրաստեք, ցուրտ եղանակի պատրաստեք, սենյակային ջերմաստիճանում եք կարող եք պահել։ Հետո նոր արդեն կկտրենք և ամուշկանենք։ Հրաշքի ուղակի ես, ինչ փոփուկ, նուրբ, թեթև, իսկական ամառային տորթ է սիրելիներս, տեսեք, հրաշքի ուղակի, պատրաստեք անպայման, հյուրասիրեք ձեր ընկերներին, կիսեք բաղադրատոմսով ձեր ընկերների հետ, իսկ ես ձեզ հաջողություն կասեմ, կտեսնեք հաջորդ տեսանյութին, սիրելիներս, հաջողություն բոլորին։ Ընդդիր է, ընդդիր է։